Բարևձեզ բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոնդ Մարոկյանը, շնորհակալություն պարոնական։ Շնորհակալություն ավելի։ Ես ուզում եմ սկսել մի հարցից, որը կարծես թե մի քիչ մոռացվել է, բայց Գարնանը շատ ամրանը շատ էր խոսում 12 պահանջներից եւ մի պահանջից, որի վերաբերյալ ընդդիմությունը, ոչ իշխանությունը, ՕԵԿ-ը բոլորը համաձայն են, որ պետք է փոխվի ընտրական օրենսգիրքը եւ լինի 100%-անոց համասնական։ Դուք որպես մեծամասնականով ընտրված պատգամավոր, բնականաբար պետք է դեմ լինեք դրան, հա։ Տեսեք, ես ինչ եմ ասել, ես ասել եմ տեխնիկական փոփոխությունը համակարգի, այսինքն խնդրումների իդենտիֆիկացիան, ընդդիմությունը շատ ճիշտ կարողանում է կատարել ընտրական համակարգի հետ կապված, որ մեծամասնական համամասնական վերջում ունենում ենք այս իրավիճակը, բան շատ ճիշտ իրանք նկարագրում են խնդրումը, բայց լուծումը իրենք սխալ են տալիս, այսինքն ուղղակի տեխնիկապես փոխել այսօր մեծամասնական ընտրակարգը դարձնել 100% համամասնական, ես ասում եմ, որ ձեր ներկայացրած խնդրումները չեն լուծվելու, որովհետև այդ իրավիճակում այն կոռուպցիան, որը կա տեղերում, այսպես կոչված, հա, ասենք իրանք ասում են, որ մարդիկ գնում են այդտեղ փող են բաժանում մարդկանց, ժողովրդին, ժողովուրդը փողով ընտրում է X-ին, X-ը գալիս է խորհրդարան մեծամասնական падգամավոր եւ նա շատ пассив է, նա չի աշխատում, նա քաղաքական դեմք չէ եւ դրա համար պետք է վերացնել այս ընտրակարգը։ Ես ասում եմ հետեւյալը։ Տեխնիկապես եթե դուք վերացնում եք այս ընտրական համակարգը, մեծամասնականը, այս նույն մարդիկ, այս X-երը, փողը այն ժամանակ, երբ որ բաժանում էին ժողովրդին, հիմա տալու են մի մարդու, կուսակցության որևէ ինչ-որ լիդերի, որը կաղզում է համասնական ցուցակը, եւ կրկին այդ համասնական ցուցակով հայտնվելու են խորհրդարանում, եւ ելի չեն լինելու քաղաքական դեպք, չեն զբաղվելու քաղաքականությամբ, եւ ելի բիզնես շահերին հետապնդելու։ Ավելին, նա անձրա կարող է դրվել հստակ ինչ-որ տոկոսներ, որ տեղերում էլ փող բաժանեն մարդկանց, որ ուսակցությանը ձայն տան։ Օրինակ, ասեն, եթե դու բերես այսքան ձայն, մենք քեզ դնում ենք ցուցակի այս ինչ համարը, դու կընտրվես։ Չբերեցիր այդքան ձայն։ Ոնց է մեր հիմա լինում համամասնական ընտրակարգով, հա, կանչում են դիում գրել են տալիս, կամ դիումները նախապես գրած, հրաժարված, այո, վերցնում են, ասում են, դու պետք է հրաժարվես։ Այսինքն, այս մեթոդիկան չի փոխվելու, եւ խորհրդանի դեմքը, որպես այդպիսին, պարլամենտարիզմը, որպես այդպիսին, չի փոխվելու, չի զարգանալու։ Իսկ կեղծ, ոչ կեղծ ընտրություններ փոխվելու է, թե չի փոխվելու։ Այսինքն կեղծիկներով եւ ոչ կեղծիկներով։ Գիտեք, կեղծիկները, եթե կեղծիկ արվում է, երկու պարագայում էլ արվում է։ Տեսեք, ընտրական ընտրությունների միջով անցած ցանկացած մարդ կարող է ասել։ Հիմա իմ ընտրատարածքում ես կարող եմ ասել, որ կեղծիկներ չեն եղել։ Ինչու եմ սա ասում։ Եթե կեղծիկները լինեին մեծամասնական ընտրակարգով, ես չէի ընտրվի, ու համամասնական ընտրակարգի վրա իրազդեցությունը կունենար։ Այսինքն չեն կարող մի բուլետին կեղծել, որ կեղծում պետքա երկուսը կեղծեն, որ հավասարապես բռնի թվերը։ Այսինքն այդ պարագայում, երբ որ դու կարող ես ճիշտ վստահված անձերով հսկել, քեզ մնում է մի բան՝ հավաքել ձայն, որովհետև եթե ճիշտ կարողացար հսկել, վերջում դու ինչ ստացել ես, այդ կարձանագրես։ Բայց եթե կարողացար լավ աշխատել, լավ հավաքել ձայն, բայց լավ չհսկեցիր, այսինքն Ստալինի ասածն ալինում, ասում է, կարևորը նա ուտում է։ Եթե կերծում է, ապա կերծու եւ մեծամասնականով եւ համ։ Միանշանակ։ Հիմա ի՞նչ տարբերություն փոխտան այսինչ այսինչանի համար, թե փոխտան այսինչ խուսակցության համար, ասեն ձայնտում ես։ Այ դուք իմ պատկերացմամբ դասական աշխատող պատգամավոր եք, այսինքն դուք գնում եք ձեր քաղաքը, հա, Վանաձորը, հանդիպում եք մարդկանց հետ, հետո այդ հանդիպումները փորձում եք ձևակերպել օրենսդրական նախաձեռնությունների տեսքով։ Բայց հիմնական պատգամավորը նրանք իրենց ընտրողների պատգամը չեն հաղորդում, նրանք աշխատում են իրենց կուսակցությունների համար, այսինքն մեկը ուզում է իշխանափոխություն, ինքը չփոխություն եւ այլն եւ այլն։ Այդ է խորհրդարանի դերը, թե այն ինչ որ դուք եք անում, որովհետեւ այստեղ վեճեր կան։ Գիտեք, երկուսն էլ խորհրդարանի դերն է, եւ կոնկրետ եթե իմ օրինակով նայենք, այնպես չէ, որ ես միայն Վանաձորի կամ Լոռու մարզի հետ կապված հարցեր եմ բարձրացնում, այսինքն ես երկու ուղությամբ աշխատանքներ եմ տանում։ Օրինակ Բրիտանական Պարլամենտը ես ուսումնասիրել եմ, մոտավորապես մի ամիս այնտեղ եմ եղել։ Պատգամավորը երկու գործ է անում. case work, այսինքն կոնկրետ անձանց դիմումների հիման վրա աշխատանք, իր ընտրատարածքից եկած, եւ հետ է գնում ընտրատարածքի դրա մասին հաշվետվություն տալիս եւ այլն եւ այլն, եւ ընդհանուր խորհրդարանական օրենսդրական աշխատանք։ Հիմա մեզ մոտ case work-ը վերացած է, այսինքն պատգամավորներին այնքան քաղաքացիներ չեն անհանգստացնում, որովհետեւ նախ պետք է նրանք լինեն ամենահասանելին, որպեսզի քեզ անհանգստացնեն, եւ ես առումով ես պետք է ասեմ, որ անգամ ամենաօլիգարխ պատգամավորը մեծամասնական էլի հասանելի է, քան որոշ օրինակ համամասնական ընտրակարգով ընտրված ինչ-որ քաղաքական դեմքեր, ոնց որ օրինակ իրանք են ասում։ Եվ այս առումով ես ինչ եմ անում, ես բարձրացնում եմ առաջին հերթին այն խնդիրները, որոնք ես հավաքագրել եմ իմ ընտրատարածքից, հետո նոր ընդհանուր խորհրդանական աշխատանք։ Օրինակ երեք ես Վանաձորի հետ կապված գումար եմ պահանջում կառավարությունից, ասում եմ Վանաձորի հարցը վան լավ է, որոշ իմ գործընկերներն են ասում են, ասում են, բայց այդ ինչ չես, մի մենք է մեր տարածքների հարցը բարձ, ասում ժողովուրդ
դասական պարլամենտարիզմը, դասական պատգամավորական գործը այդ ձևով է, եթե ընտրատարածքներով ընտրված պատգամավորներ կան։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, օրինակ, Կալիֆոռնիայից ընտրված կոնգրեսմենը Մասաչուսեթսի հարցերը չի բարձրացնում, բարձր չէ, իր դիստրիկտի հարցերն է բարձրացնում։ Սա դասական օրինակ է եւ ընդհանուր ուրենց դրական առաջարկներով հանդես է գալի, որը որ ծածկում է ամբողջ երկրի տարածքը։ Հիմա նույնն էլ ես եմ անում եւ փորձում եմ լինել այդ դասական կարգավիճակում։ Ինչքանով այս տեսակը կխրախուսվի, ինչքանով քաղաքական ուժերը կցանկանան պահպանել նման իրավիճակը, դա նաեւ այս եկող համարադական բարեփոխումների քննարկման առարկա է, որովհետեւ եթե տոտալ դրվի վերացվի մեծ համասնական ընտրակարգը, նման հնարավորություն այլևս չի լինի եւ ամեն ինչ կդառնա կուսակցականացված։ Վաղը ուրեմն սպասվում է հանրահավաք, դուք ինչ որ սպասելիքներ ունեք հասարակական ակտիվությունից այն ամենի չոր խնդիրներ բարձրացնելուց։ Գիտեք, խնդիրները բարձրացվում են, բայց դրա լուծման ուղիները, օրինակ, ինձ համար պարզ չեն։ Այսինքն, բոլոր խնդիրները, որ այս հանրահավաքների ժամանակ բարձրացվում են, կոռուպցիա, չգիտեմ, արտագաղթ, անարդարություն, որ կա անարդարության մեծ ինչ-որ բան, այսինքն, կամ արդարության դիֆիցիտ, ցենց ասեմ, հա, այս ամեն ինչի մասին տարիներով խոսացվել են, բայց այն, որ լեքսիկոնը չի փոխվում եւ քաղաքական գործընթացները չեն տարվում ինստիտուցիոնալ մակարդակի վրա, այս ամենակարևոր բացն է, որ այսօրվա մեր ընդդիմությունը ունի։ Ինչ է նշանակում ինստիտուցիոնալ։ Ասեմ, ինչ է նշանակում ինստիտուցիոնալ, այսինքն, երբ որ մենք առաջարկում ենք, օրինակ, ասում ենք, այս իշխանությունը պետք է հեռանա, մենք պետք է հենց դրա հաջորդ խոսքում ասենք, թե մենք ինչ իշխանություն ենք ձեզ առաջարկում։ Մենք առաջարկում ենք նախագահ, այսինչ այսինչան, վարչապետ, այնինչ այնինչան, տարածքային կառավարման նախարար, այսինչ այսինչան, եւ այս ձեւով մենք պետք է առաջին բացենք դեմքերը, թե ովքեր պետք է մասնակցեն դրան։ Այդ դեմքերը պետք է լինեն մաքուր դեմքեր, երբևէ չթաթախված ինչ-որ բաների մեջ, կոռուպցիոն գործակների մեջ, չգիտեմ, միլիարդատերը չպիտի լինեն նրանք, այսպես ասած, այսինքն ես ճարեմ մաքուր դեպք։ Այսինքն պետքա լինի այս ձևով պետքա տարվի, որ մարդկանց մոտ հարցեր չառաջանա։ Մյուսը, եթե վերանանք, այսինքն այդ ցույցերի հանավակային բանից, եկեք նայենք խորհրդարանի դեմքով, ընդդիմություն իշխանություն։ Իշխանությունը որոշակի համակարգ է, ինստիտուցիոնալ ձևավորված, հա, կան համակարգեր, ինստիտուտներ, ընդդիմությունը պետք է նույն կերպ նրա դեմ դուրս գա նույն ձևով։ Բայց ընդդիմությունը դրա հնարավորություն այսօր չունի, այսինքն ինստիտուցիոնալ մեր ընդդիմությունը չի զարգանում Հայաստանում եւ ամեն բան արվում է, որ չզարգանա։ Եվ ընդդիմությունն էլ որևէ բան չի անում, որ ինքը ինստիտուցիոնալ զարգանա։ Այսինքն մենք ունենք օրինակ ստվերային նախարարներ խորհրդարանում, հա, ասենք ես եթե փորձեմ ստվերային արտադրության նախարար լինեմ, պետք է գիշերցերեք արտադրության նախարարության գործունեությունը ուսումնասիրեմ, որ ամեն անգամ Հովհաննես Մանուկյանը գա խորհրդարան, ես այդ հարցերով նրան սկսեմ ճնշել, ասել, որ այս բանը սխալ արի, սա պետք է սենց անի, սա պետք է անի։ Այսինքն այս ձևով կազմակերպված խորհրդարանական ընդդիմություն մենք չունենք։ Մենք ունենք ցակուցրիվ ինչ որ ելույթներ ունեցող մարդիկ, որոնք ժամանակ առ ժամանակ սուր ելույթներ են ունենում, ժողովուրդը սիրում է այդ սուր ելույթները, ես ինձ վրա էլ եմ դա նաև տեսնում։ Որ ելույթը իմ շատ սուր է ստացվում, YouTube-ում օրինակ միջև 1000 դիտում եմ։ Վախ մեռնեմ ստեղ։ Այո, ապրես ցավը տանեմ, դրանց տենցա պետք, բան։ Որ ելույթը որոշակի կառուցողական ինչ-որ առաջարկն եմ անում, 100 մարդ են անում, 120, 150։ Այսինքն մեր ժողովրդին անկախության տարիներից ի վեր սովորացել ենք ինչ, որ քֆուրանել, հա, դա ամենալավ ընդդիմության բանն է, գործն է, դա է։ Բայց դա ի՞նչ է, դա նաև չունի հստակ աշխատանք, չունի պատասխանատվություն, այսպես ասեմ, հա, որովհետև ընդդիմությունը, օրինակ Մեծ Բրիտանիան, որնայք այդ մարդիկ գիշերցերեք աշխատում են, որ կարողանան հստակ փաստարկված, փաթեթավորված, հա, այլ ընտրանքներ ներկայացնել։ Իշխանությունը բերեց ինչ-որ փաթեթ, դու բերում ես այլ ընտրանքային փաթեթ, ասես մի բան, դու ասում ես չես այա ճիշտը, այսինքն դու այդ ամեն ինչի հիմնավորում ես, ոչ թե կառուցում ես այդ քո ելույթը, ասենք թալանշիներ, խապեփաներ, ավազակապետությունը, բան, այսինքն այս բառապաշարը ընդհանրապես մեր քաղաքական դաշտից պետքա դուրս մղել եւ պետքա փորձել ձևավորել նոր համակարգված ինստիտուցիոնալ ընդդիմություն։ Մինչև սա չլինի, մեր մոտ իշխանապահություն ես չեմ պատկերացնում, որ կարող է լինի։ Այսինքն դուք դեմ եք իշխանապահությանը։ Ես դեմ չեմ իշխանապահությանը, ես նախ ուզում եմ հասկանալ, թե իշխանությանը, այսինքն տեսեք, ես գիտեմ ովքեր են իշխանությունն են այսօր, հա, գիտեմ, որ նախագահան Սերժ Սարգսյանն է, գիտեմ վարչապետը Հովիկ Աբրահամյանն է, արտադրության նախարարը Հովհաննես Մանուկյանն է, հա, գիտեմ այդ ովքեր են, բայց ես չգիտեմ այդ եղածը ինչով են փոխում։ Ծառուկյանով։ Չի ասվում դա։ Չի ասվում դա։ Այսինքն թող միջև վերջ ասվի, որ փոխվում է Ծառուկյանին, օրինակ մենք առաջարկում ենք, որ անպայման Գագիկ Ծառուկյանը լինի Հանրապետության նախագահի տեխնացու։ Եթե նա լինի Հանրապետության նախագահի տեխնացու, ասենք Լևոն Զուրաբյանը լինելու է վարչապետը, չգիտեմ, Հրանտ Բագրատյանը լինելու է տնտեսական եսիմիջ հարցերի նա։ Այսինքն այս ձևի պետք է փաթեթով ներկայացնի ժողովրդին։ Եվ ժողովուրդը կորոշի այդ ժամանակ, պետք է այդ իշխանապահությունը իրան, թե ոչ։
Այսօր դա չկա։ Այսօր կա ցակուցերի ելույթներ, ամեն ինչ վատ է, բան է, բոլորը գիտեն, որ ամեն ինչ վատ է, բոլորը գիտեն, որ իշխանությունը վատ է աշխատում, կոռուպցիայի մեջ դատախված ենք, բազմաթիվ խնդիրներ կա, Ստվերը գնալով մեծանում է, հարկային վարչարությունը փորձում է մի բան լավ անել, ավելի վատ է ստացվում, այդ ցախ գիտենք, բայց այլ ընտրանք ինչ առաջարկվում։ Երբ որ այդպիսի բաներ եք ասում, ձեզ կամ ինձ կարող են մեղադրել, որ մենք չենք բաժանում սևի ես սպիտակի միջև, եւ հետեւաբար, եթե ես օրինակ ասում եմ, որ ինձ համար միևնույնն է, Սերժ Սարգսյանը կլինի նախագահ, թե Գագիկ Ծառուկյանը, որովհետեւ դրանով համակարգը բացարձակապես, ապա ասում եմ, որ այդ դեպքում ուրեմն ես սպասարկում եմ ռեժիմը, հա։ Տեսեք, Հայաստանում ընդհանրապես ոչ պոպուլյար գաղափարներ արտահայտելը շատ վտանգավոր է, որովհետև ընդդիմությունը իշխանությունից ավելի անհանդուրժողական ձևով է արձագանքում դրան, իր մամուլի միջոցով, ավելի կեղտոտ ձևի կարող է փչացնել մարդուն, քան ասենք նույն իշխանական դրատվամիջոցները։ Եվ սա լուրջ վախ է առաջացնում նաև այն մարդկանց մոտ, ովքեր որ մտահոգություն ունեն, որ իրենք կարող են մի ոչ պոպուլյար բան ասեն եւ ընդնել, ասենք, ոչ իշխանական կամ ընդդիմադիր լրատվամիջոցների կոպիտ ասած քացու տակ։ Հիմա ինչ եմ ուզում ասել, Սևու սպիտակի հետ կապված։ Ինձ մոտ կա այնպիսի տպավորություն, որ այս համանդրական բարեփոխումների փաթեթի ներկայացման, դրա աջակիցների եւ չաջակիցների միջև ձևավորվում է Սևու սպիտակի մթնոլորտ։ Այսինքն ցույց է արվում, ասում է միայն հիմարը կարող է ասել, որ այդ բարեփոխումները կարող են տանել դրական փոփոխություններ եւ այլն։ Մոտավորապես առաջին նախագահի ելույթից, հա, եւ մյուս կողմից պատկերացրեք, եթե դու ուզում ես, ասենք, ասես, որ բայց կարող է լավ շանս է, որ ինչ-որ բան փոխենք, ուրեմն դու հիմար ես, եթե դա ասեցիր։ Եթե չէ, եթե դու ենկում, այսինքն ես հիշում եմ կրկին մարտի 1-ի ժամանակահատվածի Սևու սպիտակի բևեռացումը, որը տարավ արյունահեղության։ Մենք բոլոր քաղաքական գործիչներս չպիտի թույլ տանք, որ դաշտը բաժանվի Սևու սպիտակների։ Ես միշտ ասել եմ, Սևու սպիտակ չի քաղաքական դաշտը, բազմաթիվ գույներ կան այդ նույն քաղաքական դաշտում, եւ պարզա, որ ասենք պիտակավորելով փորձում են բանել, բայց ողջամիտ մարդիկ հասկանում են, ով ա ում ջրաղացին ջուր լցնում, ով ա ում համար փողով ինչ անում, այդ սա պարզա։ Այսինքն հիմա ես բան ասեմ, ինձ սկսեն բանանել ասել, այ նա հերթական չի, դա ինչն է դառնում, անկախը, չգիտեմ, շակերտները չի ասենս բաներ անել, ես դրանից չեմ վախում, ասենք ես գիտեմ, որ իմ թիկունքին կա ժողովուրդ, ինձ սիրում են Վանաձորում, ինձ աջակցում են, եթե վաղը կիրակի օր ընտրությունը լինի, ես նորից կընտրվեմ, այսինքն քանի դեռ իմ թիկունքը ուժեղ է, ես ոչ պոպուլյար կարծիք արտահայտելուց չեմ վախենում, բայց գիտեմ բազմաթիվ մարդիկ, ընկերներ, գործընկերներ, փորձագետներ, էքսպերտներ, որոնք վախենում են իրապես կարծիք արտահայտել, որը մեյնսթրիմի հետ, այսպես կոչված ընդդիմադիր մեյնսթրիմի հետ է, չի համընկնում, որտեղ այդ մարդկանց ուղակի ոչնչացնում են։ Ամենախայտարակ ծաղրելի ձևերով, չգիտեմ, Facebook-յան էջեր բացելով, ես զզվում եմ այսինչի, չգիտեմ, ինչ որ կոլաժներով, բաներով, սա այս մեթոդիկան մեր երկրի քաղաքական համակարգը չի զարգացնում։ Այս մեթոդիկան ոչ մի լավ բանի չի տանելու։ Կա ձեր կարծիքով կառավարման ճգնաժամ Հայաստանում, թե չկա։ Գիտեք, կառավարման ճգնաժամ ասելով պետք է հասկանանք ինչ նկատի ունենք։ Նախ կառավարման ճգնաժամ տերմին քաղաքագիտության կամ իրավագիտության մեջ ինչ ծանոթ չի։ Գոյություն ունի համանդրական ճգնաժամ տերմին, որը այսօր Հայաստանում չկա։ Խոսքը ինչի մասին է, որ իշխանության մի ճյուղը ասի, որ ունեմ այս լիազորությունները, փորձի դա իրացնել, միշտ ճյուղը ասի, ոչ դու չունես, ես ունեմ, ինքը փորձի իրացնել։ Օրինակ, որ Սաակաշվիլին դեռ նախագահ էր եւ խորհրդանական պետություն դարձավ Վրաստանը, այնտեղ մոտավորապես համանդրական ճգնաժամ էր սկսվում, որովհետև կառավարությունն ու նախագահը չէին կարողանում իեզ լիազորությունների մասին վեճը լուծել, այսինքն մեկն ասում էր ես եմ իրավասու, մյուսն ասում էր չէ, ես եմ իրավասու։ Հայաստանում նման բան չկա, բայց որ պետական կառավարման համակարգը ընդհանրապես ինքը գնալով ավելի է ուրճացվում, ինքը գնալով ավելի շատ ռեսուրս է վատնում, ինքը գնալով ավելի մեծ բեր է դառնում մեր քաղաքացիների համար։ Եվ ես բազմիցս հայտարարել եմ, որ մենք պետք է սկսենք օպտիմալացման ծրագրեր իրականացնել, մի 4-5000 մարդու ամենապակասը ուղղակի դուրս թողնել պետական կառավարման համակարգից։ Նախարարությունները նկատի ունեն։ Նախարարությունները, մարզպետարանները, պետական կառավարման համակարգը ոչ վերջի գյուղը հասած։ Այսինքն տեղական ինքնակառավարումն էլ ես դրա մեջ դիտարկում եմ, որովհետև եթե պետական կառավարման համակարգում մի բան արվում է, որը մամուլի ուշացության ներքո է, քննադատվում է բան, տիմում արված բաները մամուլի ուշացում չի դարձնում, բայց այնտեղ ավելի հավոր բաներ են տեղի ունենում։ Այնտեղ կարող է մի քաղաքի քաղաքապետ 8 հատ խորհրդական իրան նշանակի, 7 հատ է մամուլի քարտուղարու, տեղական բյուջեից դրանց վճարի։ Որևէ մեկը չի մանա, որ դրան քննադատի կամ ինչ-որ բան անի, բայց որ վարչապետը անի, մենք արագ-արագ արդեն բոլորը գիտեն, քննադատի։ Այսինքն տարածքային կառավարման եւ համապետական կառավարման մեջ լուրջ տարբերություն կա, ուշադրությունից իրանք դուրս են մնացել, ու տեղական ինքնակառավարումը ավելի վատ բաներ են կատարվում, եթե նայենք, ասենք, բարեկամներով, ցեղով լցված հիմնարկներում, հա, ասենք, ամեն բան բաշխելով ռեսուրսները համայնքում իրենց բարեկամների, իրենց հարազատների մեջ, սա ավելի ցցուն օրինակներ են, քան օրինակ պետական կառավարման ոլորտում տեղի ունեցող բաները։ Վանաձորում նույնպես այդպես է։
Վանաձորում էլ կան նման բան, այո։ Մենք ունենք այնտեղ երկար տարիներ տեղական իշխանություն, որը չի փոխվել, որը ինչքան էլ որ ուզենան լավ բան անեն, հնարավոր է որ չստացվի իրանց մոտ, որովհետև ինչ էլ որ անեն, այդ մարդկանց մոտ կարող նորի ձյաները էլի հայտ չգան, ես դրա մասին եմ բազմիցս ասել, խոսքը միայն Վանաձորի մասին չի գնում, երբ որ 2006 թվականին տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն կատարվեց, որ քաղաքապետերը կարող են երկու անգամ անն միջից հետո էլի առաջադրվել ու ընտրվել, մենք ունեցանք իրավիճակ, որ մարդիկ 99-98 թվականից քաղաքապետեր ու գյուղապետեր, մեծ անընդունելի անթույլատրել, չի կարասել, դե ինչ անենք, ժողովուրդը սիրում է անընդհատ ընտրում, այո, ժողովուրդը Լուկաշենկոյին էր ժողովուրդը սիրում անընդհատ ընտրում, ժողովուրդը սիրում է, տենց ոչ, այո, գիտեք ես ինչ ճգնաժամ այն բաներ եմ տեսնում, որ կառավարության ցանկացած օրինակի, ցանկացած նախաձեռնություն, եթե նույնիսկ հանրապետականը դա անց է կացնում խորհրդարանով, միևնույն է, չի կարողանում կյանքի կոչել, որովհետև շատ ուժեղ հասարակական դիմադրություն կա նաև անդիմության կողմից, նույնիսկ եթե դա լավ բան է, եւ հետո կառավարությունը ինչ-որ լծակներ չունի դրանք կյանքի կոչելու, կա այդպիսի բան թե չէ։ Գիտեք, կառավարման ճգնաժամ, ասենք սահմանադրական ճգնաժամ եւ ասենք ապաշնոր պաշտոնյաներ, դրանք տարբեր բաներ են։ Հիմա ես ունեմ երաշխիք, որ իշխանությունը փոխվի, այդ ապաշնոր չինովնիկները դուրս են մնալու պետական կառավարման։ Նույնն են մնալու, չէ՞, այսինքն էլի այդ ճգնաժամը շարունակվելու է, թե ոչ։ Այդ բաները մենք անընդհատ ենք ասել, այսինքն այն որ բանը իշխանական բուրգը արդեն ճակ է տալիս, բան, այսինքն էս սրանք ուղղակի խոսքեր են։ Այդ առումով ես տեսնում եմ, որ իշխանական համակարգը ավելի կուրը, ավելի կայուն է, քան մյուս բոլոր համակարգերը։ Տեսեք, ընդդիմությունը կարող է քարյակ լինել, հետո դառնա երյակ, հետո դառնա երկյակ։ Իշխանության մոտ նման բանը չեն լինում, որովհետև այնտեղ այդ բուրգը ավելի լուրջ, ավելի կոալիցիա կա, ու կամած-կամած գնաց են։ Բայց հիմնական բանը, օրինակ, տեսեք, հանրապետական հուսակության մեջ բան սկսվի, ասենք, տանանջատվել, համարտիկ հայտարարեն դուրս գան, ասեն, այսպես չի կարելի հերիքում ոլեմ բան։ Չկա նման բան։ Այսինքն, այս բաները ընդդիմության մեջ լինում են, բայց իշխանության մեջ չեն լինում։ Դրա համար ես լուրջ չեմ վերաբերվում այդ իշխանական ճգնաժամ։ Կամ ասենք լավ, կամ ասենք խորհրդարանը ընդունեց հայտարարություն կամ այդ որոշում, հա, որ կա ճգնաժամ։ Ու ամերիկացիք լազեն սովոթ։ Ինչ։ Ան կա ճգնաժամ, ինչ։ Նախ դա անհնար է խորհրդանում ընդունել, որտեղ այդ ովքեր որ պետք ասեն կա ճգնաժամ, իրենք այդ ճգնաժամի 70 մանդատ ունեն, հա, ո՞նց են իրանք քվեարկելու, որ կա ճգնաժամ, որ ինչ որ մնում է հարցը քննարկելու, հարցը կքննարկվի, կլինեն ելույթներ, կասեն, որ կա ճգնաժամ, այսինչ կազմակերպությունն ասում է կա այսքան կոռուպցիա, այնինչն ասում է կա այնքան կոռուպցիա, կա այսքան կոռուպցիա, եւ մեկը մեկին հիշեցնելու են իրենց տարիները, ես այնքան լավ եմ զգում, որ այդ տարիներին ես երիտասարդ եմ եւ ոչ մի տեղ, ոչ մի բանում չեմ եղել, որովհետեւ իրապես կա իրավիճակ, որ նայում եմ, տեսնում եմ, որ մարդիկ, ովքեր որ մեկը մյուսին մեղադրում են, այսինքն մեղադրում են մեկին, ասում են, այ դուք միլիարդներ եք աշխատել, թալանել եք, խորանում ես այդ մարդու միլիարդների մեջ, տեսնում ես այդ մարդը 90-ականներին կոպեկներով հիմնարկներ ասեփական ասել, հետո քանդե ծախել այդ հիմնարկները, դարձել է միլիարդատեր, եւ այն մարդիկ են, նրանց քննադատում դուք միլիարդատեր դարձել, որոնք այն ժամանակ իրաց թույլ են տվել, որ նա կոպեկներով այդ հիմնարկները ասեփականացնեն, այսինքն մեկը մեկից լավը չի այս առումով, եւ մեկը մեկին, մեկը մեկի բաները գիտի պրոբլեմները։ Լավ, մենք ասենք թե ուզում ենք, հա, բոլորս ուզում ենք հասարակությունը, պատգամավորները, կառավարությունը ուզում ենք օգնենք սահմանամերձ շրջաններին, ընդհանրենք ուզում ենք, չէ՞, բայց այս հարցում կարծես թե գաղափարի հարցում կա կոնսենսուս, բայց իրականացնելու հարցում տեսնում ենք, որ նույնիսկ դա այդ պարզ հարցը չենք կարողանում կազմակերպել։ Տեսեք, մի բան է անընդհատ խոսել լավ բանի մասին, մի բան է լավ բանը անել։ Հիմա նայենք ինչ եղավ, այսինքն եղան դիվերսիաներ, մենք նոր հիշեցինք, որ մենք ունենք սահմանամերձ համայնքներ, ես իմ ելույթում էլ ասեցի։ Եղան դիվերսիաներ, դրանից հետո խմբեր գնացին, սահմաններ, դիրքեր, գյուղեր, ասացին ժողովուրդ, մենք ձեր կողքին ենք, մենք ձեզ համար ամեն ինչ կանենք, որտեղ երբ որ մութը մտնում է, տեսնում ես, որ լույս չի վառվում, մարդ չկա, այսինքն տասնյակ ընտանիքներ են եւ վերջ։ Եվ ես էլի եմ ասում, որ զինվորը կարող է իրեն հզոր զգալ, եթե թիկունքում ունի մոտ կանգնած բնակավայր, որը ցանկացած պահի կարող է զինվել եւ գալ այդ զինվորի կողքը կանել, ոչ թե կիլոմետրներով ամայի տարածքներ։ Եվ այս առումով ինչ ունենք, բերել է մի օրենք, որով ասվում է, որ սահմանամերձ գյուղերի եւ գյուղերի ցանկը պարզ չէ, մեկ ասում է 26, մեկ ասում է 31, մեկ ասում է մինչեւ 47, կառավարությունը պետք է հաստատի, հարկային արտոնություններ ենք տալիս այնտեղ իրականացվող գործունեության համար, օրինակ ակցիզային հարկը բացառություն է, այսինքն գինի, կոնյակ, ուղիչի կարող այնտեղ արտադրվել, տաքսի սերվիսներ չեն կարող այնտեղ դրել, որովհետև կարող են այնտեղ գրանցվել գալ Երևանում քշվել, մնացած բոլոր ուղություններով արտոնագրային, շրջանառության, եկամտային հարկ, ավելացած արժեքի հարկ մենք տալիս ենք արտոնություններ։ Հիմա հարցը ա բարձրացում, ես օրինակ բարձրացում հետեւյալ հարցը։
Ինչքան տարի, քանի տարի ենք մենք պահպանելու այս արդյունությունները, որ բիզնեսմենը, ասենք մեկը ուզում է 1 միլիոն դոլար տան ինդեներդնի պահածոների գործարան կառուցի։ Իմանա, որ այդքան ժամանակահատված չի փոխվել, որովհետև մեզ մոտ ամեն շաբաթ մենք հարկային օրենսդրությունը փոփոխության ենք ենթարկում, հիմա օրինակը շրջանառության հարկի մասին օրենքն է։ Եվ ասում են, դե գիտեք, դե ժամկետներ չեն կարող սահմանել, բան։ Սա մի արգումենտ։ Մյուս արգումենտը, որ կոնկրետ ընդդիմադիր պատգամավորներից այդ արգումենտը բերեցին եւ ես նույնպես հիսում եմ։ Խոսքը գնում է տվյալի մասին։ Մենք այն մարդկանց խոստումներ ենք տվել այդ տատիկ պապիկներին, երիտասարդներին, չգիտեմ ովքեր որ այնտեղ ապրում են։ Ասել ենք մենք ձեզ կօգնենք, մենք ձեր կողքին ենք, բան։ Հիմա որ այնտեղ մի հատ կրպակ հարկերից ազատվում է, այդ տատիկ պապիկին ի՞նչ։ Այսինքն կոնկրետ այդ տատիկ պապիկի գազի վարձը, էլեկտրաէներգիայի վարձը, ջրի վարձը, ո՞վ է վճարելու։ Այդ տատիկ պապիկներին մենք տանք փող, որ նրանք վարձ մոծեն։ Մենք կոնկրետ ես կարծում եմ, որ մենք պետք է սահմանամերս այդ կամ սահմանապահ գյուղերի կոմունալ վարձավճարները վերցնենք մեզ վրա։ Ոչ թե տատիկ պապիկներին տանք, այդ գումարները դոտացիայի տեսքով փոխանցվեն գյուղապետարաններ, գյուղապետարանները, ասենք գիտի գյուղապետը 10 տուն է, 10 տան գազի վարձն ու լույսի վարձը վճարի։ Այդ մարդը իմանա, որ ինքը ուղակի այդտեղ ապրում է, իր գյուղում փորձում է զարգացնել գյուղատնտեսությունը, չգիտեմ ինչ-ինչով, որ ինքը զբաղվում է եւ պետությունը իր վրայից ինչ-որ բեր ա վերցրել։ Ինչի համար է այդ բերը վերցրել։ Որովհետեւ ադրբեջանական սնայպերներն ու ավտոմատներն ու ռմբակոզումները ամենօրյա վտանգի են ենթարկում իր կյանքը, առողջությունը եւ տնտեսությունը։ Եվ այդ իսկ պատճառով պետությունը ունի պարտականություն, ընդ որում պոզիտիվ պարտականություն, որտեղ պետք է գործողություններ կատարել, որ այդ մարդու անվտանգությունն ապահովի մեկ, եւ մյուսը նա ռիսկերը ապահովագրի։ Այսինքն այդ մարդու ապրելակերպը պետք է տարբերվի, ասենք Երևանի կենտրոնում ապրող մարդու ապրելակերպից։ Երբ որ չի տարբերվում, այդ մարդը սկսում է մտածել այդ գյուղը լքելու մասին։ Իսկ դա ռազմավարական խնդրեմ է, այսինքն լուրջ մենք ռազմավարական անվտանգության լուրջ խնդիր է առաջանում։ Այդ օկնելու վերաբերյալ ես ճիշտ ասած մի փոքր վերապահումներ ունեն 88 թվականից հետո մինչ այսօր, հա, աղետի գոտում ինչքան է օգնություն, միլիարդների օգնություն է, եւ մի մասը իհարկե գողացվել է, բայց մի մասը հասել է։ Իսկ մարդիկ սովորել են, գուցե էլի ոչ պոպուլյար բան եմ ասում, ապրել օգնություններով, այդպես չի։ Դուք ճիշտ եք ասում, այդ կարծիքները հնչեցվել։ Ես էլ որպես աղետի գոտու բնակիչ պետք է ասեմ, որ մեր ժողովրդին տարիներով վատ սովորացեցին, որ ամեն օրը կարելի է նավթ ստանալ ձրի, կարելի է ադյալ ստանալ ձրի, հա, ասենց ասեմ, ինչ-որ սնունդ ստանալ։ Ու եւ այս բաներով մենք սկսեցինք մարդկանց փչացնել, այսինքն աշխատունակությունը, նրա մոտիվացիան աշխատելու սկսեց վերանալ։ Բայց գիտեք, աղետի գոտին, աղետի այդ բանը եւ սամանամերս գյուղեր, սամանապա գյուղեր, այս մի քիչ ես ուզում ուղղակի այդտեղ տարբերակում մտցնել։ Այսինքն մարդիկ մտածում են, որ երկար շարժա եղել, իրանք դրա զոհերն են եւ իրանք պետքա բոլորը օգնեն։ Այտենց ինչ որ զոհի բան է իրանք մոտ առաջացել։ Այս գյուղերի ժողովուրդ, իրանք ասում են, ժողովուրդ, մենք դուխներս տեղնա, մենք պայքարող ժողովուրդ ենք, մենք մեր գյուղը չենք լքել 90 թվին, մենք էլի ենք մնալու, էլի կպայքարենք։ Բան եք անում մեզ համար, արեք, չեք անում, մեկ գստեր մեզ բաներ խոստանա։ Այսինքն այս մարդիկ տարբերվում են աղետի գոտու մարդկանցից։ Եվ դա մարդ ես կարծում եմ, որ եթե այս մարդկանց գազի ու էլեկտրաէներգիայի վարձավճարները մենք վճարենք, այս մարդիկ կոպիտ ասած չեն փչանա։ Այսինքն միած մոտիվացիան չի գնի աշխատելու, էլի չեն ասի դե լավ է, այնա մեզ համար տանը բան անենք, թին գտանք ապրենք, որովհետև այնտեղ ուրիշ միջավայր է, ուրիշ բան է, այնտեղ պետք է իրենք ամեն օր իրենց գյուղատեսությամբ զբաղվեն։ Այսինքն գյուղացին չի կարա տանը, ուղղակի նստի քնի պարկի, հա, չի ստացվի իր մոտ։ Գյումրին, Վանաձորը վերջերջով քաղաքներ էին, ուրիշ կերպ ընթացավ, եւ նաեւ մյուս կողմից այդ թալանը շատ կարեւոր հանգամանք է։ Այսինքն մի բանա մենք այստեղ օրենք ընդունենք 2.5 միլիարդ դրամ հատկացնենք, ասենք, այդ գյուղերի վարձավճարները վճարենք, մի այլ բանա այդ վարձավճարները չվճարվեն, կամ ուրիշ բաների համար վճարվեն, կամ այնտեղ արտադրություններ դրվեն դրանց համար վճարվեն, չգիտեմ, պետք է այդ ամեն ինչը հսկվի։ Այսինքն եթե պետք է ուզենանք լավ բան անենք, այդ լավ բանը ինչ է հետևենք, լավ բան չի ստացվելու։ Վերջին հարցը, պարոն Մարոյան, դուք արդեն ասացիք, փոքր մի փոքր խոսեցիք դրա մասին, սահմանադրական փոփոխությունների հայեցակարգը հրապարակվեց, հետո հետազոտվեց, բայց այնուամենայնիվ հիմա այդ հարցը հրատապ է, թե չէ, որովհետև դե հակառակորդները սահմանադրական փոփոխությունները, ի դեպ 95 թվականից միշտ ասում էին, որ նրանք ով են, որ սահմանադրական փոփոխություններ անցկացնեն, նրանք չեն կարա, նրանք պիտի գնան նոր անցկացվեն, եւ հիմա վախտը չի, այսպես ասած։ Այ երբ է դրա վախտը գալու։ Ուրեմն ես ասեմ զուտ ընդհանրակարգային պրոցեդուրալ մի քանի բան ասեմ, որը որ շատ քիչ է լուսաբանվում եւ շատ քչերն են դառնա կենտրոնացել։ Եթե պետք է սահմանադրական բարեփոխումներ իրականացնեն Հայաստանում, մենք ուշանում ենք, պետք է արագացնել, ինչու եմ սա ասում։ Որտեղ եթե մինչև փետրվար ամիսը պետք է կոնսուլտացիաներ լինեն, հետո հանրապետության նախագահը հաստատի հայեցակարգ, հետո 10 ամիս ժամկետ տրվի, որ նախագիծ կազմվի, դրանից հետո խորհրդանում որպես օրենք, դա պետք է քննարկվի։
3 ընթերցման պետք է ընդունվի։ Այդ է մոտավորապես 90-ը հաշվարկեք եւ դրանից հետո էլ պետք է մինչեւ 17 թվականի արդեն 17 թվականի գարունը մենք ունենք խորհրդանական ընտրություններ, մինչեւ այդ ընտրությունները գոնե 6 ամիս շուտ ընտրական օրենսդրություն մշակվի, որ ընտրություններից առաջ ժամանակ տրվի խաղի կանոնները փոխելու համար, միջազգային չափանիշ գոյություն ունի, գոնե 6 ամիս պետք է պահպանվի խաղի կանոնի փոփոխությունից մինչեւ ընտրություն։ Այսինքն եթե այս ժամկետային բաները ես նայեմ, մենք ուշանում ենք համագրական բարեփոխումներ։ Ուրեմն պետք չի։ Ուրեմն եթե պետքա արագ անել, պետքա արագ կոնսուլտացիաներ անել, սկսել այդ կոնսոլիդացիոն բաները։ Եթե պետքա անել, եթե չպետքա անել, մյուս կարծիքը, որ պետք է այս իշխանությունները հեռանան, ավազակապետները պետք է գնան եւ պետք է գան հրեշտակապետներ։ Հա, հրեշտակապետներն ու սրբերը։ Եվ նրանք, երբ որ գան սրբերը, նրանք արդեն իրանք նոր հայեցակարգ կմշակեն ու իրանք սաղ կփոխեն։ Դա հեքիաթ է։ Որևէ մեկը ստանալով այսօրվա լիազորությունները, այդ լիազորությունները չի փոխելու։ Տեսեք, ես ժամանակին ասել եմ, իմ աշկերտը չի ուրել այդ հայեցակարգի համար, այդ հայեցակարգն առաջարկում է 6-ամսական ընտրակարգը վերացնել ընդհանրապես եւ բազմաթիվ պրոբլեմատիկ դրույթներ կան։ Իդեպ տեղական ինքնակառավարման մեջ էլ կան խնդիրներ, որոնց որ ես դեմ եմ։ Բայց հիմա տեսեք խնդրին ինչու է։ Ավելի հեշտ է նման համակարգային փոփոխություններ անել գնացող նախագահի ժամանակահատվածում, քան նոր եկած նախագահի ժամանակահատվածում։ Նոր եկած նախագահը չի փոխելու որևէ սահմանադրություն։ Մյուս փաստարկը, որ այ եթե դու լավն եք, այն այս սահմանադրությունն էլ բան կանեք, հա։ Գիտեք, ես կարող եմ երկու կողմում էլ կանել ու երկու կողմից էլ շատ պատշաճ, շատ հիմնավոր, շատ համոզիչ փաստարկներ բերել, բայց ամենակարևոր փաստարկը հետևյալն է։ Եթե մենք այս 20 տարիների ընթացքում հասկացել ենք մի բան, որ Հայաստանը որպես նախագահական պետություն կամ կիսանախագահան, կիսանախագահական, որը ես պետք է ասեմ, որ այդքան էլ կիսանախագահական չի, իրան չի արդարացրել պետական կառավարման համակարգը, եւ բոլորը համոզված են, որ դա չի արդարացրել, պետք է դա փոխվել, պետք է դա փոխել հնարավորինս շուտ, ու երբ որ կա դրա հնարավորությունը, հիմա եթե կա դրա հնարավորությունը, ուրեմն պետք է լծվել դրան փոխել։ Ասենք եթե քննադատմես ասմես, այ իրանք ուզում են այսիշ բանը անեն, դա թողի գնան մասնակցեն, ասեն այս բաներն առաջարկում ենք, հենց իշխանությունն ասի ոչ, դուրը միշտ կարելի է շղկացնել, դուրս գալ եւ ասել այ իրանք ուզում են սենց անեն, մենք սա ենք առաջարկում, իրանք ասացին ոչ, դաշակ մա իրանք ուզում են վերարտադրվեն, հա, եւ դրա համար մենք դեմ ենք։ Բայց ասել, որ մենք ընդհանրապես դեմ ենք քննարկմանը, մերժել առանց կարդալու բան, ես կարծում եմ այս մոտեցումը նորից սխալ մոտեցում է եւ մեր ընդդիմադիր դաշտի այդ կոնսոլիդացիաների ոչ մի տեղ չտանող կոնսոլիդացիա է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, այսօր իմ զրուցակիցներ ազգային ժողովի անկախ պարգևատուհի Էդմոն Մարուկյանը, մենք վաղանորից կանդինենք, տեսնենք։